Ֆորտունայի եթերում ընդրական օրը սկսում է մոլորակ լրատվականը, բարի լույս։ Եվ այսպես հանրապետությունում մասնավորապես Լոռու մարզում մեկնարկել են խորհրդարանական ընտրությունները։ Հագեցած քարոզարշավին հաջորդած լռության օրը անցել է հանգիստ, այսօրը ևս սկսված է առանց անհարմարությունների։ Ես տեղեկացնեմ, որ Ֆորտունան այս ընտրություններին ևս աշխատելու է հատուկ ռեժիմով։ Մենք մինչև ժամը 20-ը հանդիպելու ենք 2 ժամը 1 հաճախականությամբ, իսկ դրանից հետո 1 ժամը 1 հաճախականությամբ։ Այժմ մի քանի տեղեկություններ Լոռու մարզում ընտրությունների կազմակերպման վերաբերյալ, ըստ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 12-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ պարբերականության ընտրողների ամենամեծ քանակը ըստ ընտրական տարածքների Լոռու մարզում է։ Լոռու մարզում նախընտրական քարոզչության, ապա նաև ընտրության համար նախատեսված են 110 համայնքներ, մարզը ընդգրկում է թիվ 9 ընտրատարածքը, Լոռիում իր քաղաքացիական պարտքը կատարելու իրավունք ունի 238.975 մարդ։ Նշենք նաև, որ մարզում այսօր ողջ օրը գործելու է 4 ընտրատարածքային ընտրատեղամաս, 22-ը, որն ունի 44 տեղամաս, 23-ը 59 տեղամասով, 24-ը ևս 59 տեղամասով և 25-ը, որն ընդգրկում է կրկին 59 տեղամաս։ Տեղեկացնենք նաև, որ խորհրդարանական ընտրություններին մասնակցում է 5 կուսակցություն և 4 դաշինք, դրանք են Հայաստանի Հանրապետական, Կոմունիստական, Հայկական Վերածնունդ, Հայ Հեղափոխական Դաշնակցություն, Ազատ Դեմոկրատներ կուսակցությունները, Ծառուկյան, Ելք, Օհանյան, Ռաֆի Օսկանյան և Կոնգրես ՀԺԿ դաշինքները։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մոլորակ լրատվականի նկարահանող խմբերը այժմ տեղակայվում են մարզի տարբեր ընտրատեղամասերում։ Հաջորդ թողարկումը չի ուշանա, շարունակեք հետևել մոլորակ լրատվականի աշխատանքին, այսօր հիշեցնում եմ, աշխատելու ենք հատուկ ռեժիմով։